Սյունիք Ֆուդ Փակ բաժնետիրական ընկերության կողմից իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակներում ներմուծվող սարքավները և հումքը մաքսատուրքից ազատել։ Սյունիք Ֆուդ ընկերությունը ընկերության կողմից ներմուծվող սարքավները օգտագործվելու են պահածոների արտադրության կազմակերպման համար, ծրագրի ընդհանուր արժեքը կազմելու է 1.7 միլիարդ դրամ, ծրագրի ընթացքում նախատեսվում է ստեղծել 20 հիմնական աշխատատեղ և 210 սեզոնային աշխատատեղեր, խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն, Սյունիք Ֆուդը այն ձեռնարկությունը, որ մենք այցելել ենք։ Այո, այո։ Մենք ինչ-որ պայմանավորվել ենք ժամկետների առումով իրենք կատարում են։ Ոչ, մի փոքր ուշացում կա, պարոն վարչապետ, որը կապված է ոչ թե իրենց հետ, այլ մատակարարող սարքավորումների հետ, մատակարարող կազմակերպությունը որոշակի խախտումներ է իրականացրել, այդ իսկ պատճառով մի փոքր ուշանում է ծրագիր, բայց շեղումը ժամանակային շատ չի, ընթացքում գնում է։ Շատ լավ։ Օրակարգային 15-րդ հարցով առաջարկվում է Medical Horizon սահմանափակ պատասխանության ընկերության կողմից իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակներում ներմուծվող սարքավորումներ և հումքը մաքսատուրքից ազատել։ Medical Horizon սահմանափակ պատասխանության ընկերության կողմից ներմուծվող հումքը օգտագործվելու է դեղագործության մեջ։ Ծրագրի ընդհանուր արժեքը այս մասով կազմել է 181 միլիոն դրամ և ծրագրի ընթացքում կստեղծվի ևս 15 նոր աշխատատեղեր, խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն չկա, հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցով առաջարկվում է Ֆուրնի Ֆուդ սահմանափակ պատասխանության ընկերության, այժմ արդեն այդ կազմակերպությունը վերանվանվել է որպես Դեկորա Գրուպ սահմանափակ պատասխանության ընկերության, կողմից իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակում ներմուծվող սարքավորումները և հումքը մաքսատուրքից ազատել։ Ընկերության կողմից ներմուծվող հումքը օգտագործվելու է ներքնակների անկողնային պարագաների արտադրության մեջ։ Ընկերության արտադրությունը համապատասխանում է ISO 9001:2008 որակի կառավարման միջազգային ստանդարտին և նման որակի և ստանդարտի արտադրությունը եզակի է մեր ամբողջ տարածաշրջանում։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմել է 4.4 միլիարդ դրամ և ծրագրի իրականացման ընթացքում կստեղծվի մոտ 55 նոր աշխատատեղեր, խնդրում եմ հաստատել։ Հարցեր,